think about it. Աշխարհի մեծամասնությունը ասում է սև կարապեր, այս անսպասելի էր, բայց Թալեբի հենց գրքի մեջ սև կարապ 2007 թվին, որ հրատարակվել է, ինքը այս էպիդեմիայի վտանգի մասին խոսում էր, որ գլոբալիզացված աշխարհում, երբ որ մենք ուժեղ կապեր ունենք համաշխարհային լոգիստիկան, ասենք զարգացած է, միանշանակ կլինելու է էպիդեմիա, որը շատ արագ տարածվելու է ու կարող է խնդիր առաջացնի։ Նույն բանն է Բիլ Գեյթսն էր ասում։ Այսինքն ինքը ու Թալեբի վերջին ինտերվյուն BBC-ին, որ նա ինքը ասաց, էսի Black Swan չի։ Black Swan-ը սեպտեմբերի 11-ը։ Էս սպիտակ կարապեր, որը սпасելի էր, բայց մենք դրան երբեք չենք պատրաստվել։ Հա, լավ, մի քիչ շեղվում ենք թեմայից, բայց քանի խոս գնաց, բան անեմ։ Ուրեմն Սինգապուրցի իրանց մոտ շատ ուժեղ կա կանխագիտության դպրոց, շատ ուժեղ է իրանց մոտ կանխագիտությունը, Foresight, հա, կոչվածը, Strategic Foresight, Strategic Analysis, տարբեր անուններ կա, Long Term Analysis, իրանց մոտ շատ ուժեղ է ու դա ներդրված է նաև պետական այդ որոշումներ կայացնելու գործընթացի մեջ։ Այսինքն եթե օրինակ մի Միացյալ Նահանգներում Foresight-ով զբաղվում են առանձին ինչ-որ կազմակերպություններ, որոնք անհրաժեշտության դեպքում պետությանը նաև կոնսուլտացիաներ են անում, կամ ասենք հետախուզություն ունի իր առանձին Foresight-ով զբաղվող այդ ստորաբաժանում, դաժե հետախուզությունը չէ, intelligence community կոչվածը, բայց Սինգապուրում բոլոր պետական գերատեսչությունները ունեն Foresight-ի իրենց բաներ, ստորաբաժանումներ, հա, հատուկ օրենքով։ Սկսած վարչապետի գրասենյակից վերջացած ինչ-որ առանձին գերատեսչություններով, կազմակերպություններով։ Ու ի դեպ ես գուցե սխալվում եմ, բայց նաև դրա հետ եմ կապում այն, որ Սինգապուրը շատ արագ կարողացավ շատ ճիշտ քայլեր անել, ու իրանք ստիպված չեղան օրինակ այսպիսի կոշտ կարանտինային միջոցների դիմել, այն դեպքում, որ շատ մեծ խտրություն է բնակչության, այն դեպքում, որ իրանք աշխարհի խոշորագույն տրանսպորտային հանգույցներն, այսինքն շատ մեծ աշարժերը, բայց ոնց որ թե կարողացան հենց ամենասկզբից զսպել էլ այդ ամեն ինչը, ու հա զարգանում է, բայց շատ ավելի դանդաղ, քան իրանց դեպքում դա կարող էր լինել։ Մի բան, որ օրինակ չկարողացան անել Միացյալ Նահանգները, Իտալիայի մասին էլ չեմ խոսում։ Հիմա ինչ էին իրանք առաջարկել, բացի Black Swan-ից կա նաև Black Elephant, հա, հասկացողությունը։ Այդ այն երևույթն է, որը թվում է թե Black Swan-ը, բայց իրականում ինքը այն Elephant in the Room, հա, փիղը սենյակում էլ։ Հա, փիղը սենյակում չենք տեսնում։ Բոլորը զգում են, որ ինքը կա, էլի բոլորի խանգարում է, բոլորի աչքը մտնում է, բայց այս պահին քաղաքականապես օրինակ չեն ուզում ընդունել այդ երևույթի, այդ վտանգի, այդ ռիսկի առկայությունը, հա։ Ու եթե այս համաճարակը գուզե միջև, ասենք հունվարի 10-15-ը դեռ կարելի է որպես Black Swan դա ձևակերպել, ապա աշխարհի երկրներում, գոնե լուրջ երկրներում, հունվարի մոտավորապես 15-ից արդեն ինքը անցավ Black Elephant իրավիճակի, հա։ Ես անձամբ ինքս ոնց էի այդ թեմայով սկսել հետաքրքրվել ու լուսաբանել, դե մեր ոլորտը ռազմական է, հա, ռազմաինֆորմացիայից հայկեի, բայց շատ քիչ մարդիկ են գիտեն, հասկանում են, որ համաճարակները դա նախ եւ առաջ ռազմական թեմա է։ Շատ քիչ մարդ գիտի, որ ասենք շատ պատերազմներում համաճարակներից ավելի շատ մարդ է մահանում, քան մարտի դաշտում կամ սովից, հա։ Եղել է, որ համաճարակների պատճառով, ասենք, պատերազմներ են պարտվել, չգիտեմ, քաղաքներ են պաշարված, հանձնվել, ստիպված, կամ ընդհակառակը պաշարողների մեջ համաճարակ սկսվել, իրանք են ստիպված եղել նահանջել եւ այլն։ Այդ կարանտինային միջոցների լոգիստիկան, այդ ամեն ինչը ռազմական ըստ էության միջոցառումներ են, հա, պարետային ժամի ապահովում, վերահսկողություն, չթողել մարդկանց այդ տեղաշարժը շատ մեծ թվերով եւ այլն, մեծ քանակներով, մի խոսքով այս ամեն ինչը ռազմական խնդիրներ են։ Ու դե կորոնավիրուսի մասին ասենք հունվարից, եթե դու հատուկ մասնակից չես, որ հետևում ես ասենք բան, հա, այդ առողջապահության միջազգային կազմակերպության
Այո, արդյունաբացան համաշխարհային կազմակերպության ռիպորտներին, եթե հատուկ չես հետևում, իմ ստումա դրան մենակ նույնիսկ բժիշկների մեծ մասը դրանց չեն հետևում, բայց օրինակ այն սիգնալը մեր Հայաստանի համար, այս սիգնալը, որ Ռուսաստանը փակել է սահմանը երկաթուղային ուղևորափոխադրումների համար Չինաստանից, սա արդեն շատ ուժեղ սիգնալ կլինի մեր համար։ Իսկ տենց դեպք եղել էր Չինաստանի հետ էլի։ Ինչ? Տենց դեպք եղել էր Չինաստանի հետ, Ռուսաստանը երբ էր փակել էր։ Հենց ես տենց բան տեսա, առաջին ռեակցիան միա հասկանում իսկ տենց բան երբ է եղել, թե չէ նախքին։ Սկսեցի փնտրել նման բան չգտա։ Այսինքն սա արդեն շատ ուժեղ սիգնալ է, որ ինչ-որ շատ արտարոց մի բան է կատարվում։ Այդ հետո արդեն մենք իմացանք, որ օրինակ Միացյալ Նահանգներում այդ փակ հանձնաժողովի կոնգրեսի սենատի բանդապեսին փակ գաղտնի զեկույց էին տվել հնարավոր հետևանքների մասին համաշխարհային տնտեսության համար, նաև Միացյալ Նահանգների տնտեսության համար, ու այդ սենատորներից մի քանիսը անմիջապես գնացել էին, սկսել էին իրենց բաժնետոմսերը վաճառել։ Այդ մեծ խնդիր է, այս վերջերս New York Times-ը դրա մասին գրել։ Բայց այսինքն Միացյալ Նահանգներում հստակ ֆիքսել էին, որ սա շատ լուրջ խնդիրների է դերելու, դեռ բանի 25 օրներ էր, չէ՞, երրորդ տասնարյակ մեջ։ Հա, հունվարի վերջ։ Հա, իսկ այդ զեկույցը մի օրում չեն պատրաստել, այսինքն արդեն այդ խնդրով մտահոգված են եղել առնվազն բանի կեսերից։ Նույն օրինակ Ռուսաստանում առաջին մեթոդական ձեռնարկը ֆորտների COVID-ի դեմ պայքարելու համար իրենց առողջապահության նախարարությունը հրապարակել է հունվարի 30-ին։ Այսինքն առնվազն գոնե մի շաբաթ 10-ով շուտ մարդկանց մասնագիտական խումբ կազմակերպվել աշխատանքային, ու այդ մասնագետների բոլորը լուրջ մարդիկ են, 40 հոգանոց խումբ է։ Այդ խմբին հանձնարարվել է, որ մի հատ խորացեք, հասկացեք, ես ինչ եմ պատահում, հա։ Ինձ թվում է իրականում շատ ավելի վաղ այս ինֆորմացիան տարածվել, որովհետև թե Միացյալ Նահանգները, թե Ռուսաստանը, թե ուրիշ երկրներ ունեն եւ իրենց հետախուզական ցանցերը, ունեն նաեւ մասնագետներ իրենց հետախուզության ոլորտում, հա, համաճարակականության։ Սա ընդհանրապես շատ լուրջ հարց է։ Հիմա երբ պետք է Հայաստանում խառնվեն իրար։ Հունվարի 30-ին ստեղծվել է միջ գերատեսչական հանձնաժողով այդ կորոնավիրուսի։ Ինձ թվում է, որ դա ավելի շատ եղել է ձևական ինչ-որ բան, կապված է ԱՀԿ-ի հայտարարությունների հետ, հա, եթե առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ինչ-որ բաներ է ուղարկում, զգուշացումներ, ըստ դրա ինչ-որ գործընթացներ պետք է տարբեր երկրներում արվեն։ Իրականում այս ինքը գրել է ավելի շատ ֆիկտիվ բնույթ, հա, այդ։ Ինձ թվում է, հարցիքով, դե պետք է լինես ինչ-որ մի բան արել ենք, էլի այդ բանով, հա, որ այս ամբողջ։ Այսինքն ինչ-որ մի բան արել ենք, հա։ Հա, հետևել ենք, չասեք հետո բան չենք արել, էլի այդ լոգիկայի մեջ, որովհետև եթե այդ հանձնաժողովը լուրջ աշխատեր, ինձ թվում է շատ ավելի լուրջ կլներ, հա, վերաբերմունքը։ Անձամբ ինձ արդեն պարզ էր, որ սա եկել հասցել է մեր դուր, և որ Իրանը հայտարարեց առաջին երկու մահացածների մասին, դորումից եղավ, Իրանը չհայտնեց վարակվածների մասին։ Իրանը հայտնեց, որ երկու վարակված կան, ու նույն օրը երեկոյան պարզ դարձավ, որ մահացել են։ Այսինքն սա նշանակում է, որ առնվազն երկու շաբաթ Իրանում կային վարակվածներ, սա նշանակում է, որ այդ վարակվածները կարող էին արդեն առաջին տարածած լինեին հիվանդությունը։ Ընդ որում դեպքերը ղոմում էին, իսկ ղոմը դա ուխտատեղի աշխիաների համար, ամբողջ աշխարհից գալիս էին այդտեղ։ Ես օրինակ մտա հենց այդ լուբերը եղան, ես մտա սկսեցի Facebook-ում զուտ geolocation-ով նայել ղոմից ինչ ֆոտոներ կան, ինչ գրառումներ կան։ Ասենք տեսա մի պակիստանցու գրառում, որը հենց այդ սրբատեղիներում էր, հա, սիտների մոտ էր, այնտեղից սելֆիներ էր դնում, ու երևում էր, որ դեռ փետրվարի 17-ին, 18-ին, 19-ին, ասենք աշխարհի տարբեր տեղերից այդ մարդիկ կային, Շիաներ, ասենք այդ ակնհայտ, հա, այդ
ասիական աշկերով բան եւ այլն, այսինքն ամբողջ աշխարհից ընդամենը մի հոգու վրա ֆոտո եմ դիմակ երևած, մնացած բոլորը բան էին այնտեղ հանգիստ, կլիրա գլխի կուտակված եւ այլն, այսինքն ակնհայտ է, որ ռոմում այդ վարակը, եթե ինքն է, ինքը շատ արագ տարածվելու էր։ Ու ես այդ օրվանից սկսել եմ օրինակ հարցադրումներ անել Facebook-ում, շատ լավ իմանալով, որ որպես դիմադիր հետևում են մոնիթորինգ անում են ու իմ գրածները նաև հասնում են, տեղ են հասնում, բանը սկսեցի գրել, որ սա լուրջ խնդիր է, ու մենք շատ արագ պետք է դիտարկենք Իրանի հետ, Իրանից մարդկանց խոսքը կոնե կրճատելու համար։ Նամանավանդ, որ ես նովրուսներ, հա, նովրուսը պետք է լիներ, այնց մարդի 20-ով են սովորաբար, ու բանա, դա խնդիրը առաջացնելու մեր մոտ։ Առաջի ռեակցիա հավոսրտի են է, որ ճապ ենք տարածում, ոնց եք պատկերացնում Իրանի հետ սահմանը փակելը, բանտտեսությունը, բայց այն է։ Չնայած ես օրինակ ասում եմ, որ բեռնափոխադրումներին դա չպետք է վերաբերվի, դա պետք է հենց տուրիստական ոսկի վերաբերվի, ու նաև համապատասխան կարանտինային միջոցներ են պետք։ Հիմա դա արվեց մոտ 4-5 օր ուշացման։ Եթե հիմա շատ չխորանանք, իմ կարծիքով միակ կարույցը Հայաստանում, որ ժամանակին ճիշտ ռեակցիա արես, դա բանակն է։ Բանակում փետրվարի 25-ից թե 26-ից կարանտինացվեց զորամասերը։ Ճիշտ է, այնի այնքան կոշտ կարանտին չէր, որովհետև ասենք ժանգետայինների համար կարանտին էր, բայց պայմանագրայինները, սպաները գնում գալիս էին տուն եւ այլն։ Բայց գոնե այն, որ օրինակ ծնողները հափրշտացող, ազացող եւ այլն չէին գնում այդ զինվորներին տեսնեն, գոնե որ զինվորների ներս ու դուրս առելը բարդանում էր, դա արդեն հավանական այդ վարակի տարածումը իմ կարծիքով բավականին ուշացվել է, երկարաձգել է։ Ըստ էության հիմա այդ թութու շատ քիչ քեյսեր կան բանակում, այդ հայտնի շատ լավ է։ Just think about it.